Տարիներ առաջ, երբ որ այստեղ կանգնած, սենց երկում էի տիրամոր օրներ, ճիշտ այս օրն էր, սիրելիներ։ Եվ Աստված այդ արքի այցելություն արեց, ինձ հենց երկի ժամանակ։ Այդ արքիրը, երբ որ երկում էի տիրամոր մասին, այսօր գիտեք, մեր Աստվածամոր գոտու գյուտի օրնա, չէ՞։ Եվ երբ որ երկում էի, շատ հետաքրքիր մի բան եղավ, Աստված հետաքրքիր ձևով ինձ մի բան լուսավորեց, մտքիս մեջ մտածում էի, լավ, այդ ինչ կարևոր է, որ գոտու գյուտ լինի, ինչի է կոչվում գոտու գյուտ, ինչի ուրիշ բան չի, հենց գոտի։ Ու այդ ժամանակ Աստված հետաքրքիր ձևով ինձ ասեց, տղա ջան, ամբողջ կյանքդ այդ գոտու համար ես քրտնում, այդ քո ստից գոտին, եթե քո համար կարևոր է, բա իմ մոր գոտին այնքան կարևոր է, ու ես այսօր, երբ որ պետք է նայի, փորձեցի տեսնեմ, ինչ աղբյուրներ կա այդ գոտու մասին, եկեղեցին ինչի է հատուկ տոնում և սքանչելի ձևով նշում Աստվածամոր այս գոտու գյուտի օրը, սիրելիներ։ Մարտարվեստների աշխարհի մեջ, մարտական արվեստների մեջ, որպեսի մարզիկը, ես ինքը սպորտսմեն լինելով, որպեսի մարզիկը կարողանա կարգ ունենալ և մարզիկին նայելուց մարդը հասկանա, թե ով է ինքը, ինչ կարգի կոչում ունի, անպայման նայում են այդ մարզիկի գոտու գույնի։ Եվ գույները շատ հետաքրքիր է, սպիտակ գույնն է սկսվում սկզնական, հետո դեղին գույնը, կանաչը, կապույտը, կարմիրը և վերջի գույնը սև գույնն է, սև գոտի անունով։ Եվ հետաքրքիր ինչն է, որ ցանկացած մարզիկ մարտարվեստի աշխարհի մեջ ինքը պետք է համապատասխան կարգ անցնի, տանջվի, քրտնի, որ ինքը վաստակի այդ գոտին։ Ոչ ոք այդ գոտին իրան նվեր չի տալիս, և ինքը պետք է դա վաստակի համապատասխան փուլերով անցնելուց, և երբ որ գալիս է վերջնական գոտին, որը սև գոտին է, այդ գոտուց հետո սկսվում է գոտու վրա ավելանալ հերթական գծիկները, մինչև 9 գծիկ, 9 կարգ, և հետաքրքիրը նաև, որ գծիկից գիծ անցնելու համար այդքան տարի պետք է անցնի, եթե ես սև գոտի եմ ունեմ առաջի գիծ, երկրորդ գիծը ստանալու համար ես 2 տարի պետք է մարզվեմ։ Դուք պատկերացնում եք, ես հիմա ենթադրենք, ես 37 տարեկան եմ, և ես ունեմ 3 հատ այդպիսի գծիկ, պատկերացրեք, մինչև 9-րդ գծիկը ստանամ, ես պետք է արդեն պապի դառնամ, այսինքն 4-րդ գծիկը ստանալու համար 4 տարի պետք է անցնի, 5-րդ գծիկը 5 տարի, 6-րդը 6 տարի, 7-ը և այլը։ Բայց այսօր ամեն այդ մարտարվեստի աշխարհի մեջ էլ են շատ անորակ բաներ անում, և նայում ես տարիքը, ենթադրենք 20 տարեկան արդեն 7-րդ կարգ ունի, 8-րդ կարգ ունի, որ ըստ օրենքի ինքը պետքա դա 50-ից լինի, որ ստանա։ Ամեն դեպքում, և իմ համար հետաքրքիր այցելություն եղավ, և ես ասեցի, տիրամայր, ինչքան կարևոր է, որ մենք քեզ կորտնենք, և այդ մի գոտու պատմությունից Աստված ինձ հետաքրքիր բաներ ցույց տվեց հետագայում։ Գոտու պատմությունը հետևյալն է, սիրելիներ, որ տիրամայրը վերափոխումից հետո իր այդ շորերը ըստ ավանդության եկեղեցու ասում է, տիրամայրը 2 շոր ա ունենում, այդ իր գոտին և զարդատուփը։ Եվ այդ 2 շորերը իրանից հետո, երբ որ տիրամորը տերը տանում է երկինք, վերափոխվում է, այդ 2 զգեստները մնում են իրեն այդ շրջող 2 կանանց, բարեպաշտ կանայք են լինում, որ հետո պատմությունը ասում է, որ տեղյակ չեն լինում, ուր է գտնվում այդ շորերը, բայց հետագայում գոտին և զարդատուփը բարեպաշտ քրիստոնյաները այդպես գտնելով, հայտնելով փոխանցում են մինչև մեր օրերը, և եկեղեցին սկսում է այդ նյութերին նվիրված տոնակատարություններ անել, նամանավանդ այդ գոտիով մի թագուհի է լինում, Զոյի անունով, և այդ թագուհին բժշկություն է գտնում, երբ որ այդ գոտին դնում են այդ դիվահարված թագուհու վրա, և ինքը այդպես բժշկվում է։ Եվ այսպես շատ կարևոր է այս բանը հիշելը, ինչի համար Աստվածամոր մասունքների չկա, եկեղեցու սրբերը գիտեք, որ նահատակված, հա, ննջած սրբերի այդ մասունքները, կա լուսավորչի մասունք, խաչի մասունք, հա, այսպիսի բաներ կա, բայց Աստվածամոր մասունք չկա, որովհետև ինքը մարմնով երկնքում, այո, դրա համար հավատացյալ քրիստոնյաները միշտ հետաքրքիր է մարդը սարկած, ինքը նյութական մի բան ա ուզում, իր աչքով տեսնի, կպնի,
որ ինքը մխիթարվի։ Ճիշտ այդպես էլ այդ դարի քրիստոնյաները աստվածամորից մի նմուշ, մի բան էին ուզում ունենային, որ միշտ նայեն հիշեն աստվածամորը։ Մենք էլ ենք, չէ՞, այտենց մեր պապին, ասենք, չգիտեմ, մեկիս պապին, մեկիս հարազատը հեռու երկիր գնալուց առաջ կամ ննջելուց հետո մի բան ա թողել մեզ, մենք միշտ ոգևորվում ենք, այդ բանը պահում ենք, հիշում ենք, ասում ենք մեր պապիկից կամ մեր տատիկից հիշատակը, հա՞։ Իսկ մարտարվեստի աշխարհում նույն ձևով այդ վարպետի գոտին տարիներով փոխանցում են, նույն գոտին փոխանցվում ա մինչև մյուս վարպետը և սերնդեսերում այդ խորհրդանիշը իրանք սրբությամբ կրում են, պահում են և այլն և այլն։ Իսկ մեր համար կարևոր ա, որ մենք միշտ հիշենք հավատով մեր Տիրամորը մեծարելու, մեր Տիրամոր բարեխոսությունը միշտ ընտրելու սիրելիներ։ Տերը թող օրհնի այսքանը մեր Աստվածամոր այս գյուտի տոնի արդիվ, որ դուք էլ պատկերացում ունենաք, ինչի համար է եկեղեցին նշում այս բանը։ Այսօր ուզում եմ մի հետարքիր նյութի մասին խոսենք, ուղղակի միասին քննենք, զուգահեռներ անցկացնենք։ Վերցրել եմ Հիսուս Քրիստոսի ծննդյան ժամանակահատվածը և մեր 2013 թվականը, հա՞։ Այսպիսի մի զուգահեռ եմ ուզում միասին անցկացնենք և տեսնենք, թե ինչի համար հենց Հիսուս Քրիստոսը այդ ժամանակի մեջ ծնվեց, սիրելիներ։ Այդ ժամանակ Պաղեստինը իրա տարածաշրջանով այնպիսի հետարքիր մի տեղում էր գտնվում, որ ինքը շատ մեծ կապեր ուներ Ասիայի, Եվրոպայի և Աֆրիկայի հետ, և թե առևտրային գոտի լինելով, թե խաչմերուկ լինելով հանդերձ, բոլոր տեղերից մարդիկ միշտ աշխատել են, որ այդ հատվածը իրենցը լինի։ Եվ Ալեքսանդր Մակեդոնացին էլ, երբ որ գրավում այդ Պաղեստինը այդ ժամանակ, հա, իրենք հունական այդ լեզուն տարածվում այդ ամբողջ ժամանակահատվածի մեջ, և հրեաներին ստիպում են այդ ժամանակ, որ իրենք հրաժարվեն մեկ աստվածությունից, ստիպում են, որ պաշտեն Զևս Աստծուն, որից հետո իրանք առաջարկում են, որ ընդհանրապես այդ հնգամածյանը վերացնեն և հին ուխտի այդ տաճարի մեջ վերում են և տեղավորում են Զևսի արձանը և խոզի զոհ են կատարում, փխծում են, հա, տաճարը այսպես։ Բայց դա շատ երկար չի տևում, պատմությունը հետարքիր տեսանկյունը ասում, որ Մակբայեցիների տոհմը, տունը պատերազմը անում և փորձում ա գրավել ու գրավում ա այդ ժամանակ, վռնդում ա այդ կայսրությանը, բայց քիչ հետո վրա է հասնում հռոմեական կայսրությունը և դարձյալ հրեաները այս անգամ հայտնվում են հռոմեական կայսրության լծի տակ։ Ճիշտ այդպես հետարքիր մի ժամանակ ա լինում, ես ուզում եմ, որ միասին փորձենք քննենք, սիրելիներ։ Հռոմեական կայսրությունը մեզանից շատերը լավ գիտեն, թե ինչպիսի կայսրություն էր, և հրեաներին իշխելու ժամանակ հռոմեացիների ձեռքի տակ էին այդ ժամանակ հրեաները, և իրանք շատ բաներ չէին կարողանում անել։ Ճիշտ է, որոշ թույլ էին տալիս, որ հրեաները պաշտեն այդ Աստծուն, իրենց ծեսերը կատարեն, բայց ամբողջովին այս ազդեցությունը այս Պաղեստինի վրա շատ մեծ էր, սիրելիներ։ Եթե նայենք այսօրվա մեր ժամանակահատվածում, կտեսնենք, որ 2013 թվական, այսօր կտեսնենք, որ կա, ոնց որ այդ ժամանակ հռոմեական կայսրության համակարգներ, այսօր էլ գործում ամբողջ աշխարհի մեջ գլոբալ ձևով մի համակարգ, որ տիրում ա կարծես, թե բոլոր երկրների մեջ նույն մեխանիզմն ա աշխատում։ Եթե ուշադիր լինենք, լուրերը նայենք, կտեսնենք, այսօր աշխարհը ձգտում ա մի բանի, որ մարդիկ ուր էլ գնան, որտեղ էլ ճամփորդեն, համարյա թե նույն բաները լինի, մարդը նեղություն չկրի, բոլոր տեղերը իրար նման լինի, ամեն տեղ մարդը կարողանա ուր էլ որ ճամփորդի, ասի ես տեղելա նույնը, ընտեղելա նույնը, ընտեղելա նույնը։ Աշխարհը ձգտում ա մի համակարգ կառուցի, որ շատ քիչ տարբերություններ լինի։ Եվ հռոմեական այս կայսրության ժամանակ շատ հետարքիր էր, որ հրեաները այդպես գտնվելով այդ լծի տակ, իրենք էլ էին ձգտում ինչ որ բաներ կատարել, իրենք էլ այդ ժամանակ սպասում էին Մեսիայի փրկությանը, որ գալու է Մեսիան և ազատելու է չար համակարգից, ազատելու է իրանց հռոմեական այդ լծի տակից։ Եվ Հիսուս Քրիստոսի ծննդյան ժամանակը շատ կարևոր էր երկրորդ բանը սրանով, սիրելիներ, որ աշխարհը ամենապիրծ բաներն էր կատարում այդ ժամանակ, մեղքի գագաթնակետն էր հասել։ Հռոմեական կայսրության ժամանակ
այդ բազմաստվածությունը, միասեռականությունը, լկտիությունը չափ ու սահման չուներ։ Եվ ազատորեն մարդիկ այնպիսի պղծություններ էին անում, որ մենք այսօր եթե լսենք, քիչ հետո էլ կտեսնենք, որ մեր օրերում էլ այս բանը տարածվում է, մարդիկ չէին կարողանում այլևս։ Եվ այս ժողովուրդը, այն հրեաները, ովքեր ձգտում էին աստվածապաշտ ապրել, ովքեր ձգտում էին սրբությամբ ապրել, շատ դժվար էր իրենց համար, սիրելիներ։ Եվ հռոմեական կայսրության լծի տակ տեսնում ենք, որ հայտնվում է Հիսուս Քրիստոսը, մեր Փրկիչը, ճիշտ ժամանակին և փոխում է աշխարհի պատմության ընթացքը։ Երկրորդ բանը, որ հռոմեացիներից իշնում ենք ներքև և տեսնում ենք, սիրելիներ, սա կրոնական համակարգն էր, Փարիսեցիների համակարգն էր։ Ինչ էր տեղի ունենում։ Փարիսեցիները անցել էին ձևապաշտության մեջ, անցել էին իրանք Աստծո օրենքները խաթարելու այս ուղությունն էին բռնել, և շատ ձևական բաներ իմանալով, հիշում եք, Հիսուսը երբ որ պետք է ծնվեր, իրանք լավ էլ գիտեին, որտեղ պետք է ծնվեր, և ասում են, այո, Բեթլեհեմում պետք է ծնվի, և հետաքրքիր է, որ իրանք գիտեին, որ Մեսիան պիտի ծնվի, իրանք չէին գնում դիմավորեն այդ Մեսիային, այլ հակառակը, այդ թագավորը մարդ է ուղարկում, որ այդ մանուկներին սպանեն 2 տարեկանից ցածր։ Ուրեմն Փարիսեցիական համակարգի մասին, երբ որ կարդում ենք Մատթեոսի ավետարան 23-րդ գլուխը, տեսնում ենք, որ հետարքիր ինչն է Աստված վայ է տալիս, ասում է, վայ ձեզ Փարիսեցիներիդ և դպիրներիդ։ Այդ ժամանակ այդ դպիրները այդ իրավական օրենքով զբաղվողներն էին, այդ դատական համակարգն էր, հա, հոգևոր այդ կրոնական համակարգն էր, և իրանք շատ ծանր վիճակում էին։ Եթե տեսնեք ավետարանը, որ կարդանք, սիրելիներ, ոչ միտեղ Հիսուսը մի հատ շնացողի, մի հատ չգիտեմ գողի, հանցագործի չի ասում, վայ քեզ։ Ինքը վայ է տալիս այն մարդկանց, ովքեր պետք է Աստծո օրենքը պահեին, ովքեր գիտեին Աստծո կամքը ու չէին գործադրում, չէին կատարում, դրանց էր վայ ասում։ Հաջորդ համակարգը, որ նայում ենք, տեսնում ենք սրանք ովքեր էին, անվտանգության այդ աշխատողներն էին, հա, տաճարի զինվորներն էին կամ առասարակ զինվորները, և Հովանես Մկրտչի մոտ զինվորները գալով ասում են, մենք ինչ անենք, որ փրկվենք։ Հովանես Մկրտիչը հետարքիր բանը ասում իրենց, 3 բանը ասում, սիրելիներ, ուզում եմ ընթերցել ձեր համար այդ տեղը, 14-րդ համարը, զինվորները նույնպես հարցրեցին նրան ասելով, մենք ինչ անենք, նրանց էլ ասեց, ոչ մեկի հետ բռնության մի վարվեք, ոչ մեկին մի զրպարտեք, և ձեր տրված թոշակով բավարարվեցեք։ Ուրեմն, տեսնում ենք այդ ժամանակ ինչ էին անում, զինվորները կարային հանգիստ մոտենային, ինչ որ մեկին բռնանային, թալանային, նեղացնեին, ուժը իրանց կողմնա, կարային ցանկացածի վրա գործ հարուցեին, կոպիտ ասած։ Այսօր նայենք մեր երկրի վիճակը, այս համակարգը նայեք, մարդկությունը ինչքան դժգոհ է, չէ՞, դատական համակարգը ասում ենք, այս ինչ վիճակա, մարդը արդարությամբ գնում է դատարան, չի կարողանում իր օրենքը պաշտպանել, կամ ոստիկանությունը այսօր ինչ ուզում անում է, չէ՞, դուրս է գալիս մի կողմից, և դու տեսնելով փաստեր էլ ունենալով չես կարող ապացուցել։ Այսինքն այս կեղտոտ համակարգը քայքայիչ մի համակարգ է դարձել, ոնց որ Հիսուսի ժամանակ էր, ճիշտ նույնը հիմա է, սիրելիներ։ Մենք չմտածենք, թե այն ժամանակ ավելի վատ էր, հիմա ավելի լավը։ Մեղքը նույնն է, Սատանան նույնն է։ Հաջորդ բանը տեսնում ենք այս զինվորների կյանքի մեջ, որ սրանք ինչ է ասում, ասում է, ձեր ռոճիկով բավարարվեք։ Այսօր ես չեմ ասում, որ բոլոր մարդիկ, դատարաններում աշխատող, զինծառայության մեջ անցած մարդիկ, բոլորն էլ վատն են, ոչ, մեծամասամբ շատ կեղտոտություններ և շատ մեղքերի ենք մենք ականատես լինում, սիրելի քույրեր եղբայրներ, բայց կան նաև մարդիկ, որոնք բարեխիղճ են, որոնք բավարարվում են իրենց ռոճիկով, որոնք բավարարվում են մարդկանց չնեղացնելով և կարողանում են ոչ թե մարդկանց նեղացնել, այլ օգտակար լինեն, օգնեն իրենց։ Հաջորդ բանը, որ տեսնում են Քրիստոսի ժամանակ շատ ակնհայտ է, այս փղծություններն է, այս մարմնավաճառությունը։ Հիշում եք, մարդկանց բազմությունը մի անառակ կնոջ բերում է, և Հիսուսին ասում է, սրան պետք է քարկոծեն։ Հիսուսն էլ ասում է, ձեզնից ով որ արդար առաջինը թող ինքը քարը նետի։
Եվ քիչ հետո տեսնում ենք բոլորը ինչ են անում, այդ քարերը թողնում են եւ հեռանում են։ Հիսուսն էլ ասում է, ուր են այն մարդիկ, որ քեզ պետքա դատապարտեին, ասում է չկան։ Ասում է, ես էլ քեզ չեմ դատապարտում, գնա ու այլևս մեղք մի գործի։ Այսօր մեր երկրի մեջ նայ, երբեք Հայաստանի մեջ այսքան շատ այս անառակությունը, այս լկտիությունը չի քարոզվել, այսպիսի ռեկլամներ չի արվել։ Այս վերջերս ինչ ընդունեցին այդ գենդերային օրենք կոչեցյալը, ինչ որ ազատություններ եւ գաղտնի շատ ինչ որ օրենքներ են ընդունելու դեր ապագայում, եւ այդ որոշումը հիմա որոշ մարդկանց դրան արժեվա, եւ մենք պետք է աղոթք անենք, որ Աստծով այս դժվարությունները մեր երկիրը հաղթարի։ Այդ որոշումից հետո ես հատուկ հեռուստացույցը միացնում նայում եմ, հատուկ ցույց են տալիս միասեռականների հատուկ ֆիլմեր, ժողովրդին դաստիարակում են, ընտելացնում են այդ ամբարով վարքին։ Եթե ուշադիր նայեք, շոուները, պարտիները, երիտասարդներին եմ ես ասում, կոչ են անում այդ սանձարձակ ազատության և պատրաստում են մարդկանց այդ միասեռականների հանդեպ կամ, չգիտեմ, ուրիշ լեզվով ասած, տարբեր խավերի հանդեպ, այդ մարդկանց հանդեպ մեր վերաբերմունքը ճիշտ լինի, բայց այդպես չի սիրել լիներ։ Ավետարանը չի ընդունում միասեռականությունը, եւ ավետարանը առհասարակ այս տեսակ օրենքները դեմ են աստվածային օրենքին։ Գիտեք ինչն է զարմանալին, որ անգամ անասունները սեռերի տարբերություն ունեն, չէ՞, կոչում անասունները տարբեր են իրանց սեռերով, բայց մարդը ինչ անում, ոչ մի անասուն չես տեսնի, եկը եկի հետ լինի, որցը որցի հետ։ Չգիտեմ, կարող է հիմա մարդկանց մեղքեր այնքան շատ են, նայում են մարդկանց, իրանք էլ են վարակվում այդ անասունները, տենց բան են անում, բայց ես հլը չեմ տեսել տենց անասուն, որ եկը եկի հետ լինի կամ չգիտեմ որցը որցի հետ։ Բայց դուք նայեք, մարդկային մեղքը այնքան է տարածվել այսօր մեր կողքը, որ այս լկտիությունը համատարած գնում է, եւ մենք հանգիստ նստած ենք, եւ մենք ոչ միայն չենք աղոթում, այլ նաեւ ոչ մի գործնական քայլ չենք կարողանում ստանձնել։ Մի անգամ, որ Ուկրաինա են գնացել, ես շատ էի տես նեղվում, ասում եմ, մեր փողոցներում ինչ լավ է, այդ մարմնավաճառությունը չկա եւ այլն, բայց մի քիչ հետո հայտնվեց, որովհետեւ ինչ որ տեսնում ենք դրսերում, մի քիչ հետո մեր երկրում էլ է հայտնվում, ցավոք սրտի, եւ այդտեղ ասում եմ, ոնց կարելի է գնալ այդ մարմնավաճառներին, ոնց գնաս, ասես, արածդ վատ է, չի կարելի, մի արա։ Եվ այդտեղ մի տարեցկին կար, ինքինս հետարքիր բան ասեց, ասեց, չի կարելի, որ դու գնաս։ Ասեց, եթե ջահել մեկը գնա իրանց ավետարան քարոզի, խոսա եւ այլն, ասես, ոստիկանները կարան քեզ բռնեն, տանեն, ասեն, ի՞նչ ավետարան, ի՞նչ բան, դու եկել էիր ուրիշ բանի համար, չես կարող ապացուցես։ Բայց այնտեղ ի՞նչ էին անում, տարեցկանայք գնում էին մամայի նման, կոպիտ ասած փշիփշի են անում, ասում են, աղջիկ ջան, բա քեզ պետք է, ինչ ես այդ ճամփին կանգնել, թող այդ բանը, վատը, արի գնանք, ես քեզ կօգնեմ եւ այլն, չգիտեմ, այդ ծառայությունը ոնց որ ասած տարեց կանայք են ստանձնել։ Այսօր որ նայում եք, ամեն ինչը փող կապակցված է, այսօր փողոցներն եք նայում, չգիտեմ, եւ այլն, եւ այլն, այս վատ բանը գնալով տարածվում է, եւ Հիսուսի ժամանակ էլ նույնն էր, Հիսուսի ժամանակ էլ այս լկտիությունը տարածված էր եւ տարածվում էր, եւ ճիշտ այդ ժամանակ Հիսուսի հայտնությունը, Հիսուսի ծնունդը շատ կարեւոր եղավ աշխարհի պատմության մեջ։ Հաջորդ բանը տեսնում ենք, որ հարցագործություններն են։ Հիսուսի ժամանակ էլ ինչ էլ անում, ասում է, դու գնում ես գողերի ավազակների հետ նստում ես, հաց ես ուտում։ Դատապարտում էին Հիսուսին։ Հիսուսը ինչ էր նստում իրենց կողքը, սիրելիներ, որ ավետարանը խոսար, ավետարանը պատմեր։ Այսօր նայեք մեր երկրի մեջ, 2013 թվական, հեռուստացույցը միացնում ես, ինչքան հանցագործությունների մասին ենք լսում։ Այս վերջերս ցույց տվեց հեռախոսի համար, կնոջը ինչ ամուսինը հեռախոսը ձեռքից վերցրել է, այդ կինը գնացել իրան կամուրջից նետելացած, ինչ ես դու հեռախոսը ձեռքիցս վերցրել։ Հասկանում եք, ուր է հասել այս չարի ազդեցությունը մարդկանց, այս հպարտությունը կամ նյութապաշտությունը։ Եվ ես տեսակ այս իրավիճակների մեջ տեսնում ենք աղքատ մի ժողովուրդ։ Հիսուսի մոտ գալիս են, ասում են, դու ես ում, որ պիտի սպասեինք, ասում է, գնացեք, ասեք աղքատներին ավետարան է քարոզում։ Ամեն ժամանակ աղքատները կան։ Այսօր մեր երկիրն է, նայում ենք շատ աղքատ
տեսկունի, չէ՞, թվումաթը, եղբայրներից մեկի մոտ արտասահմանից հյուրեր էին եկել, եւ ինքը մի հետաքրքիր բան պատմեց, ասեց այդ հյուրերը վերջի օրը գնալուց մեր երկրի մասին մի քանի բաներ ասեցին, ու երկու վկայություն տվեց, ասեց առաջի բանը է սա, ասում է ձեր երկրում տեսանք ծայրահեղ աղքատություն եւ ծայրահեղ հարստություն, թանկարժեք մեքենաներ ունեք, ասեց, որ աշխարհի մեջ չկա այդպես բաներ. Երկրորդ բանը, որ այս մարդիկ զարմացել էին, ասում է, սա է, որ ձեր փողոցում կարաս ազատ ցանկացածի ում ուզենաս մոտենաս խոսաս եւ այդ մարդիկ շփվեն ձեր հետ, ասես դուք հարուստ եք այդ առումով, բայց դուրս ասում է շատ դժվար է մարդու հետ կոնտակտի մեջ մտնելը, մարդու հետ հարաբերվելը կամ շփվելը. Ուրեմն տեսնում ենք, սիրելիներ, որ ճիշտ Հիսուսի ժամանակ եւ այսօր էլ, որ նայում ենք, տեսնում ենք այս փղծությունը, կեղտոտությունը, այս չար համակարգը, հա, բայց ինչ կարանք անենք այսօր ես եւ դու. Հիսուսը այդ ժամանակ ինչ էր անում, սիրելիներ, ավետարանն էր քարոզում. Ինչպես էր քարոզում, ապրելով այդ խոսքը. Եվ Հիսուսը գնում էր խավերի մեջ, բոլոր մարդկանց կողքը նստելով, պատմում էր, ասում էր, ապաշխարեք, դարձի եկեք, որովհետև երկնքի արքայությունը մոտեցել է. Եվ Հիսուս Քրիստոսը, սիրելիներ, նույն է երեկ, այսօր եւ հավիտյան. Աստծո խոսքը նույն բանը ինձ ու քեզ ասում. Մենք այսօր չնայենք այս աշխարհի կեղտոտ համակարգին, մենք չասենք անարդարությունը, մենք չասենք դժվարը, մենք չասենք վախի աղքատը սենց, ինչի է հարուստը նենց, մենք այս ամեն ինչը լավ էլ տեսնում ենք, մենք մի բան կարանք անենք, մենք էլ ընկած Քրիստոսի նման պտի Աստծո խոսքը հրճակենք, տարածենք, քարոզենք այս աշխարհի մեջ, մեր միջավայրի մեջ. Հավատացեք, մենք սպասում ենք, որ այո, պետք է նախագան անի, չգիտեմ, դպրոցի տնօրենը անի, այս ղեկավարը անի, այն անի, բայց եկեք այսօր ես ու դու տեսնենք, ինչի համար Աստված մեզ կանչել։ Մեզ կանչել է, որ մենք մեր չափով, մեր միջավայրի մեջ կարողանանք այդ աղն ու լույսը լինել, մենք կարողանանք այդ ավետարանի տարածողները լինենք, սիրելիներ, ժամանակները գնալով չարանալու են։ Հիսուսը ասում է, գնալով ժամանակները չարանալու են։ Եվ թվարկումը ավետարանը, երբ որ կարդում ենք, տեսնում ենք հետաքրքիր բաներ, որ վերջի ժամանակներում մարդիկ ինչ ձև են լինելու, շատ ծանր վիճակներ ա լինելու, բայց մենք այդ բաներին եկեք չնայենք այսօր, սիրելիներ, եկեք մենք նայենք Քրիստոսին, մեր հավատքի առաջնորդին ու կատարողին, թե ինքը ոնց կարողացավ այդ ժամանակի մեջ, որ այդքան շատ էր պղծությունը, մեղքը, անօրենությունը, հուսալքությունը, դժվարությունը, ինքը ոնց էր կարում այդ դժվարության մեջ այդ ավետարան արքայության ավետարանը քարոզել։ Եվ այսօր այդ կոչը ինձ ու քեզ ահում Աստված, սիրելիներ, որ մենք չնայենք մեր վիճակին, չնայենք մեր կարողությանը, մենք Քրիստոսի համար պատրաստ լինենք հավատքով քայլ անելու, սիրելիներ։ Եվ այսօրվա եկեղեցու նյութը շատ հետաքրքիր է, որը գտնվում է Կորինթացիների ուղերձի մեջ, ես ուզում եմ կարդալ դա, առաջի գլուխ, առաջի տրից, հանուն հոր և որդու և Սուրբ Հոգու ամեն։ Պողոսը, Հիսուս Քրիստոսի առաքյալը, Աստծո կամքով և Տիմոթեոս մեր եղբայրը, Կորինթոսի մեջ եղած Աստծո եկեղեցուն և Ակայայի մեջ եղող բոլոր սրբերին, շնոր լինի ձեզ և խաղաղություն Աստծուց, մեր հորից և Տեր Հիսուս Քրիստոսից, օրհնյալ լինի Աստված, մեր Տեր Հիսուս Քրիստոսի Հայրը, գթությունների Հայրը և բոլոր մխիթարությունների Աստվածը, որը մեզ մխիթարում է մեր բոլոր նեղությունների մեջ, որպեսզի մենք էլ կարողանանք մխիթարել նրանց, ովքեր որևէ նեղության մեջ են, նույն մխիթարությամբ, որով մենք ենք մխիթարվում Աստծուց։ Ուրեմն առաքյալ էս խոսքերը գրելով ասում է, մխիթարվեք, գիտեմ, որ նեղություններ ունեք, դժվարություններ ունեք, բայց այդ դժվարության մեջ դուք հաղթող եղեք, մխիթարվեք, ինչի, որպեսզի դուք էլ կարողանաք, ասում է, ուրիշներին մխիթարել։ Սիրելի քույրեր, եղբայրներ, զարմանալի է, մենք այսօր եթե հանդիպում ենք փոքր դժվարության, մենք միգուցե մտածում ենք, չէ՞ որ ես ջահել եմ, ախր ես հենց պիտի կյանք անեմ, ինչի իմ հետ այս դժվարությունը տեղի ունեցավ, կամ ես տարիքով եմ, հենց պտի գայի, ծերանայի, նոր պտի սենց դժվարության հանդիպեի, երբեք սենց հարցեր, սենց բաներ չմտածենք, ամեն ժամանակի մեջ նեղություններ անխուսափելի ա, սիրելիներ, բայց հարցը սա է, իմ վերաբերմունքը ինչպես ա այդ նեղության հանդեպ։
Ես այդ նեղությունը Աստծուց եմ ընդունում, որ օրհնություն դառնա իմ կյանքի մեջ, թե ընդունում եմ, որ չարությունը այսի վերջ ես կործանվեցի։ Առաքյալը ասում է, որ դու կարողանում ես այդ նեղությունը հաղթես, դու մխիթարվում ես եւ վաղը մյուս օրը դու ես կարողանալու ուրիշներին մխիթարես։ Սիրելի քույրեր, եղբայրներ, ինչքան է լինում, որ եւ ինչքան եք դուք ուրախանում, երբ որ ձեր կյանքում դուք մի փոքր դժվարություն Քրիստոսով հաղթում եք, եւ հետո մի քիչ հետո ձեր կողքի բարեկամը, մտերիմը, ընկերը լսում ես, որ այդ նույն դժվարության մեջ եւ գնում ես, ասում ես, գիտես, ես էլ եմ իմ կյանքի մեջ այդ դժվարությունը տեսել, Հիսուսին վստահի, քայլ արա, մի ամաչի, հույսդ մի կորցրա, կտեսնես, աղոթք արա, Աստված ինչ ձևով է քեզ այցելելու, եւ մենք կարողանում ենք այս մարդուն մխիթարել։ Բայց ոնց գնամ մխիթարեմ, երբ որ ես չեմ մխիթարվել։ Մի անգամ մեր եղբայրներից մեկին մի հատ քույր մոտենում, ասում է, տղես մահացել է, ինձ մխիթարի։ Այս եղբայրներ քարոզիչ ասել է, կներես քուր ջան, ասել է, ես իմ տղեն չի մեռը, ես չգիտեմ էդ ինչ է, չեմ կարա քեզ մխիթարեմ, բայց այդպես մեկին գիտեմ, որ իր տղուն, իր աշկի դեմ սպանեցին, ինքը կարա քեզ մխիթարի, ասել է, գնա աստվածամոր մոտ, աստվածամայրը քեզ կմխիթարի։ Բաներ կա մեր կյանքում, որ մենք կարանք վստահենք, մենք կարանք այդ նեղությունը Քրիստոսի սիրով ընդունենք։ Հետո ում են ասում փորձառու մարդ, ով է կոչվում փորձառու, ով որ դժվարությունը կարողանում է ինչ անի, հաղթահարի։ Դժվարությունը ով չի հաղթահարում, ասում է, այդ մարդուն չես կարա ասես փորձառու։ Փորձառու այն մարդը, որ դժվարության մեջ քայլ է անում, հաջողվում է, հաղթում է այդ դժվարությունը, հաղթելուց ինքը փորձառություն է ձեռք բերում։ Բայց երբ որ ես նեղության մեջ պարտություն եմ կրում, կարանք ասենք, փորձառությունը ինքը տեսավ, որ դա չստացվեց, մյուս անգամ էլ չի անի, բայց հաղթողը համարվում այն մարդը, որ այդ դժվարությունը կարողանում է Քրիստոսի սիրով տանել, հաղթել, գնալ առաջ։ Առաքյալը շարունակում է, սիրելիներ, որովհետև ինչպես Քրիստոսի չարչարանքները շատ են մեզանում, այնպես էլ Քրիստոսով մեր մխիթարությունն է շատ։ Եվ եթե նեղություն ենք կրում, դա ձեր մխիթարության և փրկության համար է, որը ձեռք է բերվում նույն տառապանքներին տոկալով, այսինքն համբերելով, դիմանալով, որոնցով մենք ենք տառապում, կամ եթե մխիթարվում ենք, դա ձեր սփոփանքի ու փրկության համար է։ Եվ ձեզ վրա մեր հույսը հաստատուն է, որովհետև գիտենք, թե ինչպես չարչարանքներին հաղորդակից եղաք, այնպես էլ մեր մխիթարությանը կլինեք, որովհետև եղբայրներ, չեմ կամենում, որ չիմանաք այն նեղությունների մասին, որ մեզ պատահեցին Ասիայում, թե ինչպիսի ճնշման ենթարկվեցինք, մեր կարողությունից շատ ավելի, և նույնիսկ հույսներս կտրել էինք ապրելուց։ Այսօր մենք կարանք ասենք, որ սենց նեղության մեջ ենք, որ մենք մեր հույսը կտրել ենք ապրելուց, չէ, փառք ասում։ Այսօր քիչ թե շատ մենք մեր հացը վաստակում ենք, քիչ թե շատ մենք հեղինակություն ունենք մեր երկրի մեջ, հա, բայց նայեք, այս խեղճ կորինթացիները ինչ են ասում, ասում է, Ասիայում այնքան նեղությունների մեջ ենք, որ մեր կարողությունից էլ ավել նեղություններ, և այս մարդիկ արդեն հույսները կտրում են։ Սիրելիներ, մեր երկրի մեջ այսօր շատ մեծ դժվարություն կա, այնքան մեծ այդ դժվարությունը, որ շատերը փախնում են ստեղից, անգամ քրիստոնյաներն են գնում, լքում են երկիրը, գնում են, եւ մենք բան չենք կարա ասենք, ինչի ես գնում, կանգնի, դավաճան ես, հայրենիքը չես սիրում, չենք կարող սենց բան ասել։ Բայց ես մի բան եմ խնդրում այդ գնացողներին ու միշտ ինձ էլ եմ այդ բանը ասում, եթե ես այսօր լքեմ իմ երկիրը, սա Աստված էր ուզում, որ անեմ, թե ես եմ ուզում։ Եթե տիրոջ առաջնորդությունն է իմ ու քո համար, որ ես այսօր պետք է լքեմ իմ երկիրը, գնամ, դուրսը պետք է այս վաստակեմ, գնա սիրելիս, Տերը քեզ օրհնի։ Բայց եթե դու առանց Աստծո առաջնորդությամբ գնում ես, կարող ա քո նյութականը բավարարվի, բայց քո հոգևորը կարող ա դու կորցնես։ Ատենց մեկն էր, գիտեք ով, Աստվածաշնչում էլ շատ այդպիսի դեպքեր կան, մարդիկ հացի համար թողնում են երկիրը, գնում են, բայց կորցնելով նյութականը, կորցնելով շատ բարիքներ, իրանք ձեռնունայն հետ են դառնում, սիրելիներ։ Առաքյալը շարունակելով ասում է, բայց մենք մահվան վճիռը ունենք մեր վրա,
որ ոչ թե ինքներս մեզ ապավինենք, այլ Աստծուն, որ հարուցանում է մեռելներին, որ մեզ փրկեց այնպիսի մեծ մահից և փրկում է, ում վստահում ենք, թե մեզ համար ձեր արած աղոթքի օգնությամբ դեռ մեզ պիտի ազատի, որպեսզի շատ մարդկանց կողմից մեզ շնորված պարգևի պատճառով շատերի կողմից գոհություն մատուցանվի։ Ամեն։ Սիրելի քույրեր, եղբայրներ, ես խնդրում եմ ձեզ Քրիստոսի սիրով, որ իրոք եկեք մենք քննենք այս ժամանակները, քննենք այսօրվա մեր ապրած կյանքը և տեսնենք, որ ոչինչով չի տարբերվում Քրիստոսի ժամանակահատվածից։ Եվ Քրիստոս այսօր մեր մեջ լինելով մեզ էլ այդ նույն զորությունը տվել, որ մենք կարողանանք արքայության ավետարանը քարոզել մարդկանց, մենք կարողանանք աղ լինել, լույս լինել այս մարդկանց աչքի առջև, մեր շրջապատի մեջ, և կարողանանք մարդկանց մեջ հույս արտնասնել։ Բայց եթե մենք չենք ապրում այդ դժվարությունների մեջ, չենք կարողանում մաքարել այդ դժվարությունները Քրիստոսի սիրով, մենք ո՞նց ենք կարողանելու մարդկանց մխիթարել, մենք ո՞նց ենք կարողանելու մարդկանց Աստծո խոսքը տանենք, երբ որ մենք ինքներս չենք մխիթարվում, երբ որ մենք ինքներս նեղության մեջ տրտնջում ենք, երբ որ մենք չենք կարողանում Աստծո հետ ճիշտ հաղորդակցություն ունենալ։ Տերը թող օրհնի ամենքի, զորացնի, որպեսի մենք կարողանանք Քրիստոսով հաղթող լինել, որպեսի մենք չնայենք այսօրվա դժվարություններին, մենք չնայենք այսօրվա նեղություններին, այլ կարողանանք Քրիստոսին նայելով մեր այս բարի պատերազմը պատերազմող ու հաղթողներ լինենք։ Տերը օրհնի ամենքիս իր անվան ու փառքի համար։ Ամեն։